Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, մի շատ գեղեցիկ ուսուցողական պատմություն կա փայտահատերի մասին, որոնք փորձում են ծառ կտրել, եւ անցորդը նկատելով այդ երկուսի ժրաջան աշխատանքը, ասում եմ, գիտեք, ձեր սղոցը կարծես թե սուր չի, ասում եմ, հա, բայց մենք այնքան ծառ ունենք կտրելու, այնքան զբաղված ենք, որ սղոցը սրելու ժամանակ չունենք, հետեւաբար շարունակում են աշխատանքը։ 7-րդ գումարման ազգային ժողովը շատ ոգևորված եւ միանգամից այսպես կպավ օրենսդրական, նա սկսեց օրենսդրական իր գործունեությունը։ Միջուտեղ ես կարծում եմ, որ մենք պետք է մի հատ համակարգային կերպով վերանայենք մեր սղոցը, կարժե կանոնակարգ օրենքը, որտեղ համակարգային բաստումներ կային, եւ այդ փաստաթուղթը մի փաստաթուղթ էր, որ ստեղծվել էր հին Հայաստանում, հին խորհրդարանի համար, հին խնդիրները հաշվի առնելով։ Ես շնորհակալ եմ Մխիթար Հայրապետյանին, ով այս փորձով այս նախաձեռնության փորձեց համակարգել տարբեր գաղափարներ։ Ես հեռու եմ այն մտքից, որ այստեղ մենք ունենք ամեն տեսակի լուծումներ, եւ ես կարծում եմ, որ մենք դեռևս պետք է մի հատ համակարգային ձեւով եւ բոլոր ֆրակցիաների ներգրավմամբ փորձենք հասկանալ մեր աշխատանքային գործիքի բացերը եւ սրենք մեր սղոցը։ Եվ սա լավ փորձ է, դա անելու լավ նախաձեռնություն է իր խնդիրներով հանդերձ։ Խնդիրներից մեկը նաև այն է, օրինակ, որ մենք կան մի շարք այլ հարցեր, որոնք քննարկելու հնարավորություն չենք ունեցել, եւ միգուցե մինչեւ երկրորդ ընթերցում աշխատանքային կարգով պետք է քննարկենք, իմ ժամանակը սպառվում է, բայց սկսած պատգամավորների հասարակական թիմով օգնականներից, վերջացրած ընդդիմության համար նախատեսված ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնի առաջադրման ընթացակարգը, բազմաթիվ հարցեր կան, որ անցած 1.5 տարիների ընթացքում մենք նկատել ենք, որ կարող ենք ավելի լավ կարգավորումներ ունենալ։ Դրանք փորձենք իրականացնել մինչև երկրորդ ընթերցում։ Շնորհակալություն։